Ամենագալ Աստված, բոլոր արարածներու արարիչ, աշխարհ գրգեցիր միածին որդիդ, որ եկավ եւ դիեզերքը մեղքեն փրկեց, ժողովուրդիդ բոլոր ցավերն ու հիվանդությունները բժշկեց, մահը խորդագեց եւ մեզ դեպի կյանք եւ անմահություն փոխադրեց, իսկ հիմա գաղաչենք քեզի, Տեր Աստված մեր, ամենագարող աչդ հիվանդներուն վրա տիր, եւ բժշկեզ իրենք իրենց ցավերեն, որպեսզի փառավորեն քեզ, որ թե հոգիներու եւ թե մարմիններու բժիշկնես, եւ խոստովանին կուահեղ Աստվածությունդ, կխնդրեմ քեզ մե, որ արատես բարերարությանդ մեջ, քո ամենագարող զորությունդ գրգե, Եվ բժշկե մեր բոլորին ցավն ու հիվանդությունը ամենահաղթ խաչիդ նշանով, որով մարդոց դգարությունը քու վրա դարիր եւ կյանքի ու բրկության դշնամին դատապարտեցիր, որովհետեւ թուն ես մեր Աստվածը, ձարաներուդ հոգիի եւ մարմնի բժիշկը եւ մեր բոլոր ցավերը փարադողը, ամենագալ հոր եւ ճշմարիտ հոգիին հետ քեզի գվայելեմ փառքը, իշխանություն եւ բադիվ, այժմ եւ միշտ, եւ հավիդյանս հավիդենից, ամեն։